Գևորգ Մկրտչյանը այն հայտիներից է, որը մշտապես խոսում է իր անձնական կյանքի մասին, ներկայացնում մանրամասներ ու կիսվում իր հետևորդների հետ։ Վերջինիս անձնական կյանքը մշտապես հանրության կողմից ուշադրության կենտրոնում է եղել։ Գաղտնիք չէ, որ դերասանուհի Իրինա Այվազյանի հետ ունեցած իրավեպից հետո բուրըն քննարկում էր սկսել համացանցում, և ինչպես Գևորգն է նշում, իրենց հարաբերությունների ավարտից 1 տարի հետո էլ նա դեռ վատ մեկնաբանություններն էր ջնջում իր էջից։ Հիմա Գևորգի անձնական կյանքում կարծես ամեն ինչ լավ է, նա նշանադրված է Քրիստինայի հետ, որի հետ նկարահանվում էր նույն հեռուստասերիալում։ Իսկ Քրիստինայի հանդեպ հասարակության ուշադրությունը սկսվեց նախ Գևորգի տեսահոլովակի, հետո նոր սերիալի նկարահանումներից։ Քրիստինան հիմա ևս ակտիվ է սոցիալական ցանցերում, նա իր մայրիկի հետ լուսանկար էր հարաբերել, որտեղ կարծես երկու քույր էլ լինեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։